Ușa din hete vom este spanatane rijos kafur gözerov mi hat turk brnel harokov tapel mi hokov etal eşeşin genel mi hitsun turki dem tapvel tsakhvel paskhvel tavalvel derosh varrel kafur kafar internet mi hoki çakameşnere vor voch mi ein paterazbum ayl banakum tikunkum tsarayats lni mi hoki çakameşnere. Ուշադիր հետևում եմ ինչ են անում վետերանները, ես ու բոլորին ճանաչում եմ։ Facebook-ի էջերն եմ նայում, ինչ են գրում, ինչ են խոսում, սուսպուս նստած են տեղները, իրար լուր են տալի, թե կապի մեջ եղեք մի կորեք, մի անհետացեք ես քանի օրը, որ հանկարծ ռեզերվիստներին կանչեն, հելնենք, վազենք, գնանք ընդե, առանց քֆուր, առանց ղալմաղալ։ Ինչի են են բոզի տղեկը, որ ոչ բանակում են ծառայը, ոչ ընդե, սենց խժում, բժում և այլն։ Որտև գիտեմ, որ պծերը սիրում են հերոս տղեկին, իրանք քակլան բոզիլագոդներ են, բանակից փախել են, պատերազմից փախել են, պծեր կապելու միակ ձևը սենց ղժղժալ, դրոշ վառել, հայ հեղափոխական դաշնակցություն խաղալ, ինչ խեռիս պատմություն Պուտինոյի շեստյորկեք, միստյորկեք հավաքվել են իրար հետ, տղա են էլի, կինոյի տղա են խաղում, պծեր, ասեն շուխուրանող լագոդ լուգուդը, պատերազմից փախած բոզի տղեկ են, դրանց մի տվեք։